Vreau să mă aleg vizor. Acum, իրականում ինչպես ենք քեզ վերաբերել, այն ինչ մենք տեսանք ադրբեջանական հեռուստաալիքներով, ինչն է իրականությանը համապատասխան։ Եկեք, ես չեմ ուզում այդ թեմայով հիմա խոսել, ես սկզբից դժվար է եղել համարես, բայց ժամանակի ընթացքում լավ է եղել, ասենք կարողացել եմ մնալ գերեվարության մեջ, հեշտ է եղել հետո։ Քո ֆիզիկական վիճակը ոնց ես գնահատում առողջությունը։ Պետք է ասեմ ուժը։ Ընդհանուր քեզ լավ ես զգում։ Այո։ Ոգեպես այով շատ ուրախ եմ։ Իսկ մայրիկը ինչ կասի։ Մայրիկը խոսքեր չի գտնում ասելու։ Մի քիչ առաջ գիտի։ Ոչինչ չեմ կարող ասել։ Ես ուզում եմ շնորհակալական խոսքեր ասել միջազգային կազմակերպության այդ պետություններին, որոնք ինձ ազատեցին գերեվարությունից։ Ինքնական որոշեցիր վերադառնալ հենց Հայաստան։ Այո, ես եմ ինքնական որոշել եւ կողքից միջազգային կազմակերպությունները աջակցել են, բայց հիմնականում դա իմ ցանկությունն է եղել։ Հակոբ, դու զգացել ես, որ քո հետ Հայաստան կաթը չկա։ Ինչո՞ւ մի կերպ քեզ տեղեկություն կար Հայաստանից, ինչա կատարում Հայաստանում քո հետ կապված մարդիկ, ինչ են մտածում, ինչեր են անում։ Ես Այո, ես կարտացել եմ բոլոր նյութերը, եւ զգացել եմ, որ շատ-շատերը օգտվում են, աջակցում են։ Հակոբ, Ադրբեջանի դեմ ինչ որ իրավական գործընթաց մտադիր ես սկսել այստեղից։ Ես։ Այո։ Չէ։ Չէ։ Ես մտադիր եմ գնալու ծառայության, ցանկանում եմ գնալ ծառայության եւ բարքը շարունակելու, ինքնավար ծառայություններ մնացել, ես պետք է գնամ շարունակել ծառայությունը, նոր շարունակ։ Դու այսօր վերահաստատում ես, որ այդ օրը մոլորվելով ես անցել։ Այո, մոլորվել եմ։ Հակոբ, կարող ես բարձրաձայնել Բաքվում բռնությունների ենթարկվել ես ճնշումների։ Այո։ Ինչ տեսակի, եթե հնարավոր է, դրանք ֆիզիկական բռնություններ են եղել, ծեեց, հոգեբանական։ Ծեեց եւ ծաղրանք։ Այո, իրա։ Մերության մեջ եթերով այլ Վասեն, ասեն մեր ասածով չշարժվես, մեր ասածով չանես, այն չոբանի օրը կնմանվես։ Մանվելի, հա։ Հակոբ, շատ էս սպառնում էին սպանել։ Ահա, գնդակարություն ես, Հակոբ ջան, հարցազրույց։ Նաև այդ ճշուների ներքո են այդ հարցազրույցները։ Իհարկե, իհարկե, հարցազրույցից առաջ կանչում են եւ ասում են։ Հակոբ Կարմի խաչից առաջել, կանչում են, ասում են, Կարմի խաչի ժամանակ, որ գա, ինչ պետք է խոսաս այդ նամակներն էին հետո ընդերցում իմ ընտանիքի գրած նամակները։ Նամակները վերելուց դեն թելադրել են, ինչ պետք է։ Չէ, բովանդակությունը ասում են, ես արդեն իմանում եմ ինչ պետք է անեմ։ Այսինքն դու վերահաստատում ես, որ հարցազրույցները եւս ճնշումների տակ են եղել։ Այո։ Իրենց կողմից էր պայմանավորված ձգձգումը երրորդ երկիր տեղափոխվել, դու տեսնում էր այդ միտումը ձգձգել։ Ես չեմ կարող ասել, բայց ես խնդրել եմ Կարմիր Խաչին եւ
հաստականների գերագույն հաստաժողովի Ալեքսանդր Նովիկովին, որ արագացտի գործը ընթացա դեպի երրորդ երկիր։ Հակոբ ջան, կարող ես այսպես մի բան ասել, օրինակ ինչու ոչ Հայաստան, այլ երրորդ երկիր, իրանք են քեզ ուղղորդել, թե ոնց ստացվեց։ Իրանք են, իրանք ասել են, պետք է գնացի երրորդ երկիր, ադրբեջանական ղեկավարությունը, եթե փորձես փախչես ղեկավարությունից կամ ցանկանաս այնպես անել, որ գաս Հայաստան, քեզ գնդակալություն է ստացվում։ Հա, այդ պատճառով դու որոշեցիր գնալ երրորդ երկիր։ Գնացի երրորդ երկիր եւ եթե կա Հայաստան։ Հակոբ, մի երկու բառով ինչ պայմաններում էին այնտեղ քեզ պահում, ինչ տարածք էր դա։ Ռազմագաղութեր, հինգ արգանի, ես մնում եմ Կարարուկայում, Փակտակ։ Էլի հայեր տեսել ես այնտեղ։ Այո։ Եվ ինչ վիճակում են, ովքեր են հավաս փոխանցել մեզ։ Դա հետո դրամարս։ Քեզ բժիշկ այցելել է այնտեղ, երբևէ բժշկական ինչ որ հետազոտ։ Ինչ խնդիր ունեք հավաս։ Դա որ ինձի ղեկավարության ժամանակ բռնեցին, ծեծեցին, հաջորդ օրը իրականացրին։ Իսկ ակնոցից հետ կապված պատմությունը մեզ ասես, ինչի ենք ես զրկել ակնոցից, հենց այդ առաջերը, երբ որ կադրով մենք տեսանք։ Այսինքն հարցազրույցի ժամանակ։ Հարցազրույցի ժամանակ չեմ կարող ասել։ Դու ասացիր, որ ակնոցը քեզ պետք նորմալ։ Չէ՞ որ դու հինց հիմա էլ եկար ու ակնոցը դրեցիք։ Ակնոցը ես խնդրել եմ եղբորս ու արկել եմ Ռումինիա։ Իսկ այնտեղ քո ակնոցը որ չկա, դու չասացիր, որ քեզ դա պետք է։ Ես չեմ ուզեցել, որ տնեցիք իմանան, որ ես փնտրել եմ։ Այսինքն լավ չեմ իսկ մենք ասենք աշկերտից։ Հակոբ, նաև փորձում էինք որոշել ինչ-որ տեղեկություններ, չգիտեմ քեզնից, ինչ-որ դու կարող էիր պատմել Հայաստանի մասին, հայկական զինի։ Ծառայության հետ կապված հատկապես։ Իհարկե, բայց դա եթերում ասելը բան չէ։ Դե բայց ինչով է, ինչից է ինչ պատմում։ Հիմնական ինչ է։ Ծառայությունից եւ պարտական զինից։ Եվ քաղաքականությունից։ Որտեղ տեղեկությունները բավարարում են, թե ճշտում է, որ ավելի չէ, ինչ որ աս լովատակությունը տվել են։ Դա էլ իմ կյանքի համար եմ արել, որ հիմա ես այստեղ եմ։ Սաֆ մա ձոկ դար։ Բարի գալուստ։ Բարի գալուստ իսկականից։ Բարի գալուստ։ Ես կոմ, թե քրեսկոմ, դրոշով եսկոմ, դրոշով եսկոմ, բահեշ կոնա, դե հենց գնացեք դունան հետ։